Հաղորդման հովանավորն է Հայ Էկոնոմ բանկը։ Այբ Mobile, քո թվային բանկը։ Արդ Նյուզերեմի ուղիղ եթերում դուք դիտում եք տնտեսական լուրերի ապրիլի 4-ի հերթական թողարկումը տաղավարում աշխատում է Աննա Չիբուխչյանը, բարի երեկո։ 5 տարում 10 միլիարդի սուբվենցիոն ծրագիր։ Հայաստանի Հանրապետության վարչապետին է ներկայացվել Արագածոտնի մարզպետարանի հաշվետվությունը։ Երբ ենք շտկում, այս տարի որացում նկատմամբ միջև դեկտեմբեր, ոչ Արագածոտնի մարզի Արտաշավան բնակավայրում մոտ 190 միլիոն դրամին համարժեք սուբվենցիոն ծրագրով հիմնանորոգվում է տեղի մանկապարտեզը։ Վարչապետը տեղում է ցանոթացել շինարարության ընթացքին, շաբաթը մեկնարկել մարզ աշխատանքային այցով։ Ճանապարհաշինություն, ջրային ենթակառուցվածքների բարելավում, կրթական հաստատությունների կառուցում, գազիֆիկացում, վերականգնվող էներգետիկա և մի շարք այլ ուղղություններ։ 2018-ից 2022 թվականներին Արագածոտնի մարզում իրականացվել են 9 միլիարդ 830 միլիոն դրամի սուբվենցիոն ծրագրեր։ Միայն 2022 թվականին իրականացվել է մոտ 2.9 միլիարդի սուբվենցիոն ծրագիր, իսկ 2023 թվականի համար արդեն հաստատվել ավելի քան 1.3 միլիարդի 10 սուբվենցիոն ծրագրի հայտ, եւս 13-ն էլ քննարկման փուլում են։ Վարչապետը շեշտել է, սուբվենցիոն ծրագրով ստեղծվող ենթակառուցվածքը անկախ տեսակից պետք է ապահովված լինի նաեւ անհրաժեշտ գույքով։ Փաստացի նոր շենք է կառուցվում հնի մեջ։ 300 դպրոց, 500 մանկապարտեզ ծրագրով մարզում 4 դպրոց և 3 մանկապարտեզ կառուցման փուլում են, 6 դպրոց և 1 մանկապարտեզ նախագծման, 2 դպրոց էլ ուսումնասիրության։ Նիկոլ Փաշինյանը բացի դպրոցաշինությունից կարևորում է որակական բաղադրիչի հետևողական բարելավումը, այդ թվում ուսուցիչների ատեստավորման միջոցով։ Մարզում պարտադիր ատեստավորում է անցել 701 ուսուցիչ, կամավոր 46։ Վարչատարածքային բարեփոխման արդյունքում 114-ից համայնքները դարձել են 8-ը, արձանագրվել է համայնքների բյուջեների սեփական եկամուտների աճ։ 2022-ին 2021-ի համեմատ այդ աճը կազմել է 103 միլիոն դրամ։ 2022-ին մարզում իրականացված մյուս փոփոխություններին ու ծախսերին է ծանոթանում վարչապետը։ Ընդգծում, այդ աճը ապահովելու համար կարևոր է օրենսդրական բարեփոխումների և էլեկտրոնային համակարգերի հետևողական ներդրումը։ Օգտագործվող վարելահողերի և արոտավայրերի ծավալն ավելացնելու համար համայնքների հետ թիրախային աշխատանք է պետք, գործադիրի ղեկավարի հանձնարարականն է։ Արագածոտնի մարզ կատարած այցի ժամանակ վարչապետ Փաշինյանն անդրադարձել է նաև սպանդանոցի գործունեությանը։ Արագածավան բնակավայրում վարչապետը ծանոթացել է 2020 թվականին հիմնված սպանդանոցի գործունեությանը։ Նշվել է, որ ներդրման ծավալը կազմում է 70 միլիոն դրամ, ներկայացվել են խոշոր եղջերավոր կենդանիների սպանդանոցային մորթի համար ստեղծված պայմանները և ենթակառուցվածքի կարողությունները։ Փաշինյանը շեշտել է, հանասունին սպանդանոցում մորթելը սկզբունքային հարց է։ Սպանդանոցի տնօրենն էլ հավելել, օրական 40 գլուխ հանասուն են մորթում։ 2023 թվականի փետրվարին եկամուտ ստացող աշխատատեղերի թիվը եղել է 692,266, հայտնում են Պետյակամուտների կոմիտեից։ Պետական եկամուտների կոմիտեն տեղեկացնում է, հարկ վճարողների կողմից 2023 թվականի փետրվար ամսվա համար ներկայացված եկամտային հարկի և սոցիալական վճարի ամսվա տվյալներով եկամուտ ստացող աշխատատեղերի թվաքանակը կազմել է 692,266, ինչը նախորդ տարվա նույն ամսվա ցուցանիշը գերազանցել է 46,189-ով կամ 7,1%-ով։ Միաժամանակ կոմիտեն հայտնում է, որ հարկ վճարողների կողմից դուրս գրված հաշվարկ փաստաթղթերի տվյալներով 2023 թվականի մարտ ամսվա ընթացքում իրականացվել է 53,7 միլիոն գործարք 917,6 միլիարդ դրամ արժեքով, ինչը գերազանցում է նախորդ տարվա նույն ժամանակահատվածի ցուցանիշը քանակային 6,3 միլիոն գործարքով կամ 13,3%-ով, իսկ արժեքային 216,9 միլիարդ դրամով կամ 31%-ով։ Նայմեքս բորսայի ապրիլի 3-ի առևտրային նստաշրջանի արդյունքում սահմանվել են ոսկու, արծաթի և պլատինի հետևյալ գները։ Ոսկու գինն աճել է 1,14%-ով և կազմել 1995,40 դոլար։ Արծաթի գինն աճել է 0,84%-ով և կազմել 24,02 դոլար։ Իսկ պլատինի գինը նվազել է 0,20%-ով և կազմել 993,30 դոլար։ Եվ վերջում տարադրամի փոխարժեքի մասին։ Ապրիլի 4-ի դրությամբ Հայ Էկոնոմ բանկը սահմանել է տարադրամի հետևյալ փոխարժեքները։ Ամերիկյան 1 դոլարը գնվում է 385, վաճառվում 392 դրամով, 1 եվրոն գնվում է 415, վաճառվում 429 դրամով, ռուսական ռուբլին գնվում է 4,84, վաճառվում 5,10 դրամով։ Այսօր այսքանը, կհանդիպենք վաղը։